Ես նույն պարոն Եգորյանի կարծիքին եմ եւ կարաճարկեմ սկսենք քննարկել այս խնդիրը, որովհետեւ քվեարկությունը ենթադրում է արդեն որոշման ընդունում, բայց որոշում չեն կարող ընդունել, քանի որ չենք որոշել շատ սկզբունքային մեկ այլ կարևոր որոշում։ Հետևաբար ես կուզենամ արձանագրել ոչ թե որպես առարկություն, այլ պարոն Ակոբյանը, պարոն Ակոբյան, սկզբունքորեն ես համամիտ եմ ձեր առաջարկած բոլոր տարբերակների հետ, բայց ըստ էության սկզբունքային իմաստով սահմանադրության, նորից եմ ասում, ամենաառանցքային սկզբունքների տեսանկյունից լուծում չեք առաջարկում, քանի որ սահմանադրությունը պետք է հիմնված լինի հանրհայտ շատ կարևոր սկզբունքի վրա՝ իշխանությունների տարանջատումը։ Ինքը իշխանությունների տարանջատումը բոլորս գիտենք, որ ենթադրում է նաև փոխզսպումների համակարգ։ Այդ ձեր բարձրացած բոլոր հարցերը այստեղ գալիս են եզրակացնելու, որ մեր սահմանադրությունը չի առաջարկել փոխզսպումների համակարգ և չի առաջարկել, որովհետև սահմանադրությունը խախտել է իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Ինչի՞ եք այս հարցերը բարձրացրել, որովհետև չկա երաթև կառավարման համակարգ, կա երկթև կառավարման համակարգ, այսինքն ազգային ժողով և կառավարություն գրեթե միաձուլված են, դատական համակարգը իմ կարծիքով ոչ թե իշխանությունների տարանջատման սկզբունքով է առանձնացված, այլ իրավունքի գերակայության սկզբունքով է առանձնացված, եւ այստեղ մենք փորձում ենք ազգային ժողովի մեծամասնության կողմից ընտրված նախագահին տալ լրացուցիչ լիազորություններ, որը իմ կարծիքով չի բերի դրական արդյունքի, քանի որ իշխանությունների տարանջատման գաղափարը կբացակայի նորից, այսինքն այն մարմինը, որը ձևավորման խնդիր ունի անկախ մարմին հանդես գալու, հետևաբար դժվար կլինի լրացուցիչ լիազորություններ տալ։ Օրինակ, օրինագծերը, որոնք սահմանադրականության հետ խնդիր չունեն, բայց ունեն օրենսդրական տեխնիկայի կազմակերպման խնդիրներ, վերադարձնի ազգային ժողովին։ Նախագահն չունի նման լիազորություն, բայց այստեղ ինքը ոնց որ մտնում է ազգային ժողովի լիազորությունների դաշտ։ Մշակութային ոլորտին վերաբերող հարցեր որոշելը, դա մենք գործադիրում ունենք մշակույթի, սպորտի, երիտասարդության նախարարություն, որը պատասխանատու է։ Իմ կարծիքով այս խնդիրներին մենք կարողանանք շատ լավ վերջնական լուծում տալ, եթե որոշենք, թե նախագահակա, թե կառավարման ինչպիսի մոդել ենք ընտրում։ Սա անկյունաքարային է, և ես որպես մասնակից և որպես Հայաստանի քաղաքացի կարծում եմ, որ եթե մենք պետք է մնանք կառավարման այս մոդելին, այսինքն այս խորհրդարանական մոդելին, նախագահի ինստիտուտը ամբողջովին մեր համար ավելորդ է, և ես կարող եմ փաստերով ապացուցել, այսօրվա նախագահը ունի 150 հոգուց բաղկացած աշխատակազմ, և չունենալով լուրջ լիազորություններ, ինչով են զբաղվում, դա պետության հաշվին է ամեն ինչը։ Ընդհանուր առմամբ իմ դիտարկումները այսքան են, ես նաև իմ կարծիքով չի ուսումնասիրվել, մեր կողմից, մեր քաղաքական ուժի կողմից ներկայացվել է մեր պատկերացրած մոդելը բոլոր հիմնավորումներով, երևի հնարավորություն կլինի դա նույնպես քննարկելու, մենք կողմ ենք կառավարման նախագահական համակարգին, և որի հիմքում դրել ենք հենց իշխանությունների տարանջատման կոշտ մոդելը, կա ոչ կոշտ մոդել, կա կոշտ մոդել, մենք գտնում ենք, որ պետք է կառավարման հիմքում այդ միջազգային հանրահայտ սկզբունքը դրվի, քանի որ մեր երկիրը, մեր ժողովուրդը, մենք քաղաքական իրավական զարգացվածության բավարար մակարդակ չունենք, որպեսզի խորհրդարանական կառավարման մոդելը մեզանում արդյունավետ աշխատի։